Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Դեր այս մանկապատանեկան խմբակը բերել է մի օրակարգ, որտեղ ներառված է 25 հարց, 25 հարցից ընդամենը երկուսն է զեկուցվող։ Եվ սրանք խոսում են ժողովրդավարությունից, չգիտեմ ուր են գնում, ուր են գալիս, ինչ են անում, այս ժողովրդավարներն են, որ ոչ մի հարց չի զեկուցվում, այս մեկ։ Այսինքն այս նիստը նրա համար է, որպեսզի չզեկուցվեն հարցերը, ուղղակի դնեն, անցկացնեն։ Հիմա երկրորդ հարցը։ Ուրեմն այս մանկապատանեկան թերուս խմբակի ղեկավարը, թերուս, որովհետև բարձրագույն կրթության դիպլոմ չունի մարդը, բայց նաև ընդունել է, որ տարիներ շարունակ մնացել է նույն դասարանում, յա հիմնել է նույն դասարանում մնացել, այսինքն տգետ, անգրագետ, բայց դեռ ավելին, անբարոյականների խմբակի ղեկավարը գնաց նոյեմբերի 9-ին 2020 թվականին ստորագրեց Մի րոպե, մի րոպե, հանձնելու վերաբերյալ մի րոպե, տիկին Փոստան, տիկին Փոստան ջան, տիկին Փոստան ջան, 5000 երիտասարդի տիկին Փոստան ջան, ցեղասպանության ենթարկություն։ Տիկին Փոստան ջան, որովհետև դուք կոռեկտության սահմանները անցնում եք, այդ ամբիոնը նրա համար, այսինքն այն ինչը որ ես ասում եմ, այսինքն այն ինչը որ դուք լսեցիք հենց նոր։ Տիկին Փոստան ջան, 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 դուք չեք էլ նկատում, որ հատվածում եք անցնում, որ հատվածում եք այդ սահմանը անցնում։ Ձեզ թվում է, որ ամբողջ քաղաքը ապականել եք, սահմանները անցել եք, Տիկին Փոստան ջան, գիտեք, հա, այն որ դատվելու ենք, դա կարակ ասեք, այդ մյուսը կարակ ասեք, երբ որ ասում եք անբարոյական, Տիկին Փոստան ջան, ես չգիտեմ ում մասին է խոսքը, բայց մի րոպե լսեք ինձ ուշադիր, եթե ուզում եք երբևէ խոսել այս ամբիոնից և ես ստիպված չլինեմ անընդհատ ձեր դեմ սանկցիա կիրառել, ինչպես ստիպված եմ եղել, տիկին Փոստան ջան, Որովհետև հիմա քննարկվելու է մեր օրակարգ բերված հարցը, Տիկին Փոստան ջան, մանկապատանեկան խմբակը ոնց որ անցյալ անգամ փախուստի դիմեցիք, նույն ձևի փախուստի են Տիկին Փոստան ջան, մի հատ լսեք ինձ։ Քեզ է գիտեմ, քո վարքագիծն է գիտեմ, երգի ժամանակ ոնց էր այստեղ հայտնվել, դա էլ գիտեմ։ Դե մարդիկ կա, որ չեն իմանում ոչ պատմություն, ոչ քաղաքականություն, դա էլ գիտեմ։ Ասում են, որ ընդդիմություն է եղել է ինքը, չգիտեմ ով է եղել։ Այդ ձեր ընդդիմադիրը 6 ամիս Սերժ Սարգսյանի հետ ապրել է նույն տարածքում։ Այդ ձեր կոչեցյալ ընդդիմադիրը երկու անգամ էլ համաներվել է Սերժ Սարգսյանի կողմից, այդ ձեր վնգստացողների ընդդիմադիրը։ Հիմա հաջորդը, սրանից հետո քննարկվելու է տրանսպորտի հարցը, հարգելի երևանցիներ, այդ հարցը վերաբերում է նրան, որպեսզի տրանսպորտը չի միացրած չի, տրանսպորտի գինը, որը այս իշխանության այս խմբակը բարձրացրեց, հետ վերադառնա նախկին գնին։ Ուրեմն տեսեք, Երևանից մինչև Գյումրի գնալը հանրային տրանսպորտը տարբեր կազմակերպությունների կողմից շահագործվող ֆայտոն և այլն, կազմում է 1000-ից մինչև 1500 դրամ մեկ ուղևորա փոխադրումը։ Իսկ ճանապարհը կազմում է շուրջ 120 կիլոմետր Երևան-Գյումրի։ Դուք հələ պատկերացրեք, այս գազանների ախորժակը, այսինքն գազանաբար ախորժակ ունեն, 300 դրամ էին ուզում, ընդամենը 1 կիլոմետր, 2-3 կիլոմետր տեղափոխելու համար, այն էլ ինչով, այն խուժան ժոնգ թոնգ ավտոբուսներով, որը էքսպերիմենտի մեջ են, այնպես են աղմկում, որ ուղեղը ուղղակի ցավում է։ Այսինքն, սա ինչ է նշանակում, որ մտել են էլի ձեր գրպանը, տեղափոխում են այդ գրպանից ձեր փողերը ինչ-որ թերս էլի, թուրքական չգիտեմ ինչին, իսկ անկախության համար պայքարողները հենց մենք ենք, այդ դուք էիք, որ ձեր այդ ղեկավար կոչեցյալի միջոցով գնացիք ստորագրեցիք Արցախի հանձնումը, իսկ Արցախը մեր հայկական պետականության արդի հիմքն էր։ Դուք եք այդ ամեն ինչը արել։ Ամփոփ եք։ Հերթով կանչվելու ես, նաև ցեղասպանության համար, տիկին, դու դատվելու ես, գիտես ինչի համար։ Կոռուպցիայի և ցեղասպանության։ Գուլստան ջան։ Է, դրա համար դատախազը գալու է քո տունը, ձեռնաշղթաները անցկացնի քո ձեռքը, քեզ է, Տիկին Փոստան ջան, ավարտեք։ Ձեզ է, քեզ չի։ Տիկին Փոստան ջան, դուք այլևս ձայնից զրկվում եք։ Լավ, ժողովուրդ, դահլիճում, ժողովուրդ, խնդրում եմ, քաղաքացիական պայմանագիր խմբակցություն, մի արձագանքեք, պետք չէ արձագանքել։